օրենքը գալիս է ոչ թե խանգարելու բուժումը, բայց սխալը կանխելու համար։ Մենք օրենքը սովորում ենք, որպեսզի ոչ թե օրենքից օգտվելով ավելի շատ վնասենք, կամ օրենքից օգտվելով պացիենտների իրավունքները ավելի շատ ոտնահարենք, այլ մեր գրագետ եւ օրինական աշխատանքի շնորհիվ կանխենք այն սխալները, որոնք որ չեն առաջանա, եթե մենք գրագետ գործենք։ Եթե ճիշտ փաստաթղթավորում անենք, պացիենտի հետ գրագետ շփվենք, ներկայացնենք ամբողջը, ինչը որ իրան սպասվում է, այդ ռիսկերը ամբողջը փաստաթղթավորենք, ներկայացնենք, փաստաթղթավորենք, այս ամեն ինչը անընդհատ կրկնում եմ, որ մեզ մոտ տպավորվի, որ մենք պետք է պացիենտի հետ հաղորդակցվելու էթիկա ունենանք։ Այդ դրանից հետո որևէ խնդիր կարա չառաջանա, եթե մեր միջամտությունն էլ գրագետ անցնի։ Բայց եթե այդ հարցերից գոնե մեկում թերանանք, նույնիսկ այն դեպքում, երբ մեր միջամտությունը իդեալական անցնի, մեկը կարան խնդիրներ առաջանան։